Ինչու ընտրեցիք Եվրաինտեգրման հանձնաժողովը, քանի որ քաղաքասարակության կողմից կարծիք է հնչում, որ տապալելու նպատակով եք ընտրել այդ հանձնաժողովը։ Նայեք հանձնաժողովի վերջին նիստերը, նիստերի հաճախականությունը եւ կհասկանանք, թե երբ է այդ հանձնաժողովը պարապուրդի մատնված եղել։ Այս վերջի 5 տարվա ընթացքում գրեթե պարապուրդ է եղել հանձնաժողովը, տարին 1-2 անգամ է հանդիպել, եթե հանդիպել է։ Մենք ակտիվացնելու ենք աշխատանքային պրոցեսը, նաև մեր հանրությանն էլ ցույց ենք տալուս, որ իրական դիվերսիֆիկացիա ենք ուզում բերենք։ Ինչ է նշանակում իրական դիվերսիֆիկացիա։ Իրապես Եվրոպայի հետ առևտրաշրջանառության աճ, եվրոպական ինստիտուտների տեղայնացում։ Ակտիվ աշխատացնելու ենք, որ ժողովուրդն էլ տեսնի, որ իրենց ասած են, որ մենք մի կողմի ընդամենը հետ հարաբերությունների լավարկման կողմնակիցն ենք, դա սխալ է։ Մենք տեսնում ենք, որ Հայաստանը պետք է ունենա մի քանի գործընկեր, որ տնտեսությունը կայուն լինի։ Այդ իսկ պատճառով դուք կտեսնեք, թե ինչ տեմպով ենք մենք աշխատացնելու այդ հանձնաժողովը։